Ես կպատասխանեմ լեզվանի տիկին։ Այո, ոչ, ոչ։ Ես ծնվել եմ Ամերիկայում, ցեղասպանության վերապրողների ընտանիքում, Հովակիմը, որը եղել է, չի լսում, լսեցեք, ուզում եք միայն խոսել, տիկին։ Ոչ, ես պատասխանում եմ։ Ուզում եք միայն խոսել։ Մեռելոցին չեք խանգարում, կեղտի չեք ազատամարտիկ է անուն տալիս, եկեղեցու պատարագի մասնակցել եք, որ գայիք այստեղ։ Մենք պիտի չվիճենք ձեզի հետ, մենք գնում ենք պատարագի։ Պատասխանեք, թե ինչու են ձեր երեխաները Ամերիկայի քաղաքացիներ։ Դուք այս հարցը տվել եք և ես պատասխանում եմ ձեզ։ Ինչ եք արել։ Ուրեմն դավաճանները, սիրելի տիկին, դավաճանները գրում են անգամ Հայաստանի անցագիր։ Եվ ձեզ համար կարևոր է միայն խոսելը։ Իսկ հայ ժողովուրդ փետրվարի 18-ին հարգանք մեր բոլոր ազատամարտիկ, ազատամարտիկ կանանց անգամ։ Ասել ենք, որ մենք մեկ ազգ ենք։ Մենք մեր ազգային ողբերգությամբ ծնվել ենք Ռուսաստանում, Եվրոպայում և Ամերիկայում։ Իսկ մենք վերադարձել ենք ամբողջ ընտանիքով և 5 տարի անց ամբողջ ազգով ցույց տալու համար, որ որքան ցավ ունեք դուք ձեր սրտում, եթե ազատամարտիկ եք կորցրել, ցավում եմ, բայց դուք իրավունք չունեք հավատաքննիչ կանգնել մի ողջ սերունդի առջև, որ տվել է իր կյանքը Հայ դատի, հայոց միության և մեր հաղթանակի համար։ Թույլ չեմ տալու։